Ինձ համար գերխնդիր է, որ աշխարհը, օտարները կարողանան լսել և ճանաչեն մեր հայկական երգերը։ Ինչ տեսակի մարդ կարող ես տեսնել և նյարդայնանալ։ Նայ, ես գտնում եմ, որ ցանկացած մարդ իր մեջ կրում է և լավը, և վատը։ Ես ինքս տեսնում եմ մարդու մեջ լավը։ Չէ, ինչ այն ինչ որ իմն է, ես միշտ փորձում եմ պահել իմը։ Հայաստանը ինձ համար մեր մշակույթն է, Հայաստանը ինձ համար այն օդն է, որ մենք այստեղ կարոտում ենք։ Մենք ուսմանական, աշուղական, ժողովրդական ենք երկու, մի երգեք, մի փչացրեք։ Աշուղական երաժշտության մեջ հիմնականում սերն է, հիմնական թեման։ Խուժան երգեր են, ես աղետ երգերը, որ խորանում ես ամեն ինչի հիմքում սերն է, չէ։ Սր, այո, ենթարկում եմ, երևի։ Բաս մեզ բիզնես մենչ ես, ինչ անենք, ասա։ Տարվա բոլոր եղանակներին հրավիրում ենք ձեզ Ինդիո քաղաք, Գարիկի մոտ։ Հարմարավետ և շքեղ առանձնատաներ նախատեսված մինչև 20 հոգու համար։ Ստուգեք առաջիկա հասանելի օրերը, այցելելով 3w.garikimot.com։ Տեղերն ամրագրեք նախապես։ Լիարժեք հանգիստ բնության գրկում։ Գարիկի մոտ, արժանացեք արքայական հանգստի։ Երաժշտական ասպարեզում վերջերս առավել հաճախ ես դժգոհություններ եմ հայտնում և կարծիք եմ ձևավորել, որ այսօր շատ դժվար է մշակութային որևիցե արժեք գտնելը։ Այո, մենք ապրում ենք այդ իրականության մեջ։ Եվ վերջապես իմ շրջապատում, երբ հարցում են՝ լավ, մեկը կա, որին դու հավանում ես, լավ, ինչ որ մի բան կա, որ դու սիրում ես, ես ասում, այո, ես սիրում եմ տաղանդավոր և բնականաբար շնորհալի արվեստագետների, այն մարդկանց, ովքեր ունեն ասելիք։ Մեծագույն սիրով ես ուզում եմ այսօր ձեզ ներկայացնել իմ հյուրին, իմ շատ լավ ընկերոջը, Ռազմիկ Բաղդասարյանին, ով այսօր մեծագույն սիրով համաձայնել է հյուրընկալել տաղավարում մեր AMG-ի հերոստատեսության մասին է խոսքը։ Ռազմիկ, ողջույն։ Ողջույն, Դավիթ ջան։ Ո՞նց ենք։ Լավ, դու։ Ես էլ եմ շատ լավ։ Նախ շնորհակալ եմ, որ այսօր կարողացար ժամանակ գտնել և գալ, գիտեմ, որ շատ խիտ է գրաֆիկը, գիտեմ, որ շատ բազմազբաղ ես, բայց չանդրադառնալ դասական երաժշտությանը և չանդրադառնալ դասական արժեքներին և մեր հանդիսատեսին չներկայացնել քո անցած ուղին ես պարզապես չէի կարող։ Շնորհակալ եմ, Դավիթ ջան, ես նույնպես շատ շնորհակալ եմ, միշտ հաճույքով եմ ներկա գտնվում այնտեղ, որտեղ որ դու վարում ես ինչ-որ հաղորդում կամ վարում ես այդ համերգը, որովհետև միանգամից տարբերվում է դա։ Ինչպես որ ինձ համար նույնպես շատ հաճելի է։ Շնորհակալ եմ անչափ։ Հետաքրքիր ձևաչափ ունենք այսօր, չգիտեմ, YouTube-ով հերոստատեսությամբ տեսել ես այս հաղորդումը թե ոչ, մենք առհասարակ խոսում ենք մարդկանց, տարբեր բնագավառի ներկայացուցիչների, նշանակություն չունի, երգիչ է, դերասան է կամ ինչ-որ այլ բնագավառի ներկայացուցիչ է, հաջողությունների մասին, այսինքն մարդիկ կիսվում են իրենց անցած ուղիով, իրենց հաջողություններով, բոլոր նրանց համար, ովքեր դեռ այդ ճանապարհը պիտի անցնեն, և որպեսզի ամբողջական պատկեր կառուցվի, անշուշտ ես ընտրել եմ 7 հարց, այսինքն կազմել եմ 7 հարց, որոնք դու կընտրես, և արդեն բնական է անկեղծ կպատասխանես այդ հարցերին։ Մեծ սիրո, կփորձեմ։ Իրավունք ունես նաև չպատասխանելու, եթե որևիցե հարց կթվակես ոչ հարիր, ոչ քեզ համապատասխան, կարող է շրջանցել։ Սկսենք, հա։ Փոքրից ես ընտրում։ Այո։ Փոքրի սիրահարես թե մեծի։ Նայած որ հարցում, այսինքն շատ քչով բավարարվող ես։ Երևի հա, երևի հա, ավելի շատ հա։ Ստեղ գրված է դասական արժեքներ։ Ահա, դες փաստեմ որտեղից որտեղ, չէ։ Դե չխառնել ես, ավելավ ասենց դնենք, որ այս հարցերը չխառնես։ Կարծում եմ, դասական արժեքներ ասելով իհարկե պետք է հասկանանք մեր այն արժեքները, որոնք որ մնայուն են մեզ համար։ Չեմ ուզում վերամբարձ խոսքերով սկսել կամ վերամբարձ խոսել, Դավիթ ջան, բայց կարծում եմ մեզ մեր նոր սերնդի արվեստագետի կամ արվեստով զբաղվող մարդու համար շատ կարևոր է, որպիսի պահպանվեն այդ ազգային արժեքները, դրանք ազգային արժեքներն են, այս դասական արժեքները, մանավանդ դասական ազգային արժեքները, որոնք որ մենք ունենք և կարծես վերջերս մի փոքր մոռացել ենք դրանց մասին, մեր խնդիրն է իսկապես այդ արժեքները էլ ավելի վերաիմաստավորել, էլ ավելի մոտ լինել այդ արժեքներին և փոխանցել այդ արժեքները մյուս սերունդների։ Կարծում եմ, դասական արժեքներ ասելով մենք պետք է հասկանանք առաջին հերթին երաժշտության մեջ Կոմիտաս և շարունակենք, փորձենք շարունակենք այն գործը, որով որ սկսել է Կոմիտասը և
փորձենք մենք տարածենք այդ մշակույթը։ Դες հետաքրքիր մի բան, այսօր երիտասարդության մեջ կա ձևավորված մենք արդյունք, որ ով է այսօր այդ դասական երաժշտությունը լսում։ Բայց իրականում երբ դասական երաժշտությունը ճիշտ մատուցվում է, նույն երիտասարդը, որը երբևէ մոտ չի եղել այդ երաժշտությանը եւ անգամ չի գիտի այն մասին, որ ամենի հիմքում դասականն է, ոգևորվում է եւ հաճույքով լսում։ Միանշանակ, միանշանակ։ Որտեղ է այդ խնդիրը, որ դասականի ներկայացուցիչները, նո չասենք արժեքները, որտեղ դասական արժեքներ սա մի քիչ ընդհանրացված թեմա է, դասականի մասնագետները չեն կարողանում ճիշտ մատուցել այդ բարձրագույն արժեքը, չեն ուզում, թե պարզապես իրենց խոսքի իրավունք չեն տալիս։ Գիտեք, ես այն կարծիքին եմ, որ ոչ թե ստեղ մեղավորությունը պետք է փնտրել կարևորություն տալու մեջ, այլ ես ավելի շատ գտնում եմ, որ դասական արժեքներ կրող մարդիկ հենց իրենք էլ ավելի շատ գործունեությամբ պետք է զբաղվեն, ավելի շատ պետք է աշխատեն եւ հասանելի դարձնեն լայն շերտերին այս մշակույթը, որովհետեւ երբ որ դա չենք անում մենք, այդ բացը լրացվում է ուրիշ բաներով։ Մեզ շատ հայտնի այսօր այն երաժշտությունը, որ տարածվում լսում է երիտասարդությունը եւ դա է տարածվում, դա կարծում եմ նաև մեր մեղքի բաժինը կա այդտեղ փոքրինչ, որ հիմա դու տաղանդավոր մարդ ես, շատ տաղանդավոր ես, բայց շատ համեստ, ի՞նչ անենք, ասա։ Դե Դավիճան, շնորհակալություն կոմպլիմենտի համար, ես կարծում եմ, որ ես ինքս շատ բաներ ունեմ դեռ սովորելու և կարծում եմ ցանկացած մարդ, ով փոքրինչ հաջողության է հասել իր ասպարեզում, դեռ էլի ունի շատ բաներ սովորելու, և համեստությունը դրա լավագույն հիմքն է, որ պետք է համեստ լինի։ Չես համարում, որ մի քիչ դարաշրջանը փոխվել է եւ այսօր այդ համեստությունը այնքան էլ տեղ չունի, որովհետեւ մինչեւ դու ասում ես այս տարիքում, որ դեռ սովորելու բան ունես, այո, մենք ամբողջ կյանքում սովորում ենք, մինչեւ դու էլի ինչ-որ մի նոր հետաքրքիր բան սովորես, այն ցածրաճաշակ, որևիցե արժեք չներկայացնող երաժշտությունը եւ երաժշտության ներկայացուցիչները էլ ավելի մեծ լոգելով են առաջ գնալու, եւ բնականաբար արդեն ասպարեզը փոքրանալու է ու ավելի բարդ են ընկալելու մարդիկ դասական արժեքները։ Դա նայ Դավիթ ջան, ճիշտ ես ասում, ես կարծում եմ սովորել, ոչ միայն սովորել եւ սահմանափակվել սովորելով, այլ սովորել եւ միաժամանակ գործել, միաժամանակ աշխատել, միաժամանակ հասանելի դարձնել այդ երաժշտությունը, տարածել ազգային երաժշտությունը, տարածել այն արժեքները, որոնք որ դու սովորում ես այդ ընթացքում կամ սովորել ես այդ ընթացքում, ես նկատի չունեմ միայն սովորել, նկատի ունեմ նաև այդ ընթացքում տարածել, բայց երբ որ արվեստագետը համարում է, որ ինքը բան չունի այլևս սովորելու, դա շատ վտանգավոր բան է հենց առաջին հերթին իր համար։ Այդ վարկանից կանգ է առնում։ Կանգ է առնում, իհարկե, մեր խնդիրը կարծում եմ հենց դրանում է, որ շատերս մտածում ենք, որ մենք ամենալավն ենք եւ մենք այլևս բան չունենք սովորելու, բայց երբ որ մի հայացք ես գցում ամբողջ աշխարհին եւ տեսնում ես աշխարհը ինչ ուղությամբ է ընթանում եւ ինչպես են զարգանում մարդիկ, հասկանում ես, որ իսկապես անելիք շատ կա։ Հանցրեմ, անցնենք առաջ հաջորդ հարցը։ Անցնենք առաջ։ Հաջողության իմ բանաձևը։ Գլխավոր հարցն է սա, ինչպես նաև այս հաղորդման թեման։ Յուրաքանչյուր մարդ անցնում է իր ճանապարհը, ունենում իր հաջողությունը, ինչ որ բանի հասնում կամ ինչ որ բանի չհասնում, եւ գալիս է մի պահ, երբ այդ մարդը դիմացինի հետ կիսում է իր հաջողությամբ, կարծես թե կարճացնելով ճանապարհը դիմացինի, ով ուզում է հենց այդ նույն ճանապարհը անցնել, բայց յուրովի։ Քեզ հաջողակ համարում ես։ Այո, համարում եմ, եւ հաջողության բանաձևը ըստ իս առաջին հերթին, այս երկու հարցերը ես կկապեի իրար շատ հեշտ, հաջողության բանաձևը դասական արժեքների մեջ է ինձ համար, այսինքն այն հիմնական հիմքը, արժեքները, որոնք որ դու համարում ես, ձգտում ես դրանց եւ ձգտում ես սովորել ազգայինը, ձգտում ես սովորել այն ակունքները,
որոնք որ ու արի շեշտենք, որ ազգային անպայման չի երաժշտություն լինի։ Չէ, գլոբալ։ Գլոբալ ենք խոսում, այո։ Եվ դա կարծում եմ հաջողության իսկապես բանաձև է, որպեսզի սովորել այն, ինչ որ մինչև քեզ կա եղել է, եւ երբ որ դու նոր խոսք ես ասում, պետք է իմանաս նախկինը։ Եթե դու չգիտես նախկինը, դու հաստատ նոր խոսք չես ասի, կամ կարող է ասես պատահաբար շատ քիչ է հավանականությունը չնայած, բայց դա կախված է արդեն թե ինչքան տաղանդավոր է մարդը, բայց իհարկե ավելի ճիշտ է, երբ որ դու ուսումնասիրում ես նախկինը, նախկին ժառանգությունը, եւ դրա հիմքի վրա դու կարողանում ես ստեղծել ինչ որ մի նոր բան, եթե կարողանում ես էլի։ Դու ստեղծագործող ես եւս, կոմպոզիտոր ես, եւ բնական է քո ստեղծագործած գործերում առաջնորդվում ես նախկինների փորձով, թե արդեն ունես սեփական ձեռագիրը եւ կարողանում ես ուրույն ինչ որ մի բան ներկայացնել։ Եվ որտեղ կարելի է լսել քո գրած գործերը։ Այո, ես կարծում եմ, որ իհարկե շատ կարևոր է, երբ որ նախկին ժառանգությունը ուսումնասիրում ես ու դրանից հետո արդեն փորձում ես ստեղծել ինչ որ քո, բնականաբար ես էլ փորձել եմ ստեղծել ինչ որ այն ինչ որ իմն է։ Այո, այն ինչ որ իմն է, դե արդեն դա պետք է դատի հանդիսատեսը, ես չեմ կարող ասել դա ինչքանով է ինձ մոտ հաջողվել, եթե մարդիկ լսում են եւ դա իրենց դուր է գալիս, կարծում եմ դա է լավագույն գնահատականը, եւ ես չեմ կարող ասել դա ինչքանով եմ լավ անում։ Դա պատրաստի նյութեր կան, որ կարող են ժողովուրդ հանդիսատեսը դիտել։ Ես հիմնականում նյութերը, որոնք որ ես ստեղծագործել եմ, գրել եմ, երկերի տեսքով են, YouTube-ում կան, կարող են մտնել եւ նայել, իմ YouTube-յան ալիքում կա, այո։ Նաեւ հանդիսանում եմ Հրազդան քաղաքի հիմնի հեղինակը, կարող եմ ասել, պաշտոնական։ Այդպես, բայց ունեմ ստեղծագործություններ դասական ժանրի մեջ, սիմֆոնիկ պոեմներ, ունեմ երգչախմբային ստեղծագործություններ, կամերային գործիքային ստեղծագործություններ ունեմ, դաշնամուրային սոնատներ, այսպես, որոնք որ թղթի վրա են դեռևս։ Եթե խոսեցինք YouTube-ից, ես պիտի կոչանեմ իր հեռուստադիտողներին նաև բաժանորդագրվել իմ ալիքին, որովհետև շատ հետաքրքիր եւ նոր հաղորդումներ են սպասվում արչեվում։ Հիմա արդեն ընկերոջ կարգավիճակով պիտի դիմեմ քեզ, քանի որ ես մեդիա աշխարհը, ինչ վերաբերում է YouTube-ին եւ սոցիալական այլ հարթակներին, արդեն խորացված ուսումնասիրում եմ, ասեմ, որ մենք շատ անելիք ունենք այնտեղ։ Քո edge ուսումնասիրելով պատրաստվելով այս ծրագրին, ընկերոջ կարգավիճակով պիտի ասեմ, որ համեստությունը պետք է դնես մի կողմ, որովհետև ավելի շատ ինֆորմացիա պետք է քո մասին ներկայացնես, ես գիտեմ քո պոտենցիալը։ Ես գիտեմ ոչ թե որպես մարդ, որը բեմից է միայն քեզ լսել կամ ներկայացրել, այլ մարդ, որը տարիներ շարունակ քեզ հետ ընկերություն անում, ես գիտեմ քո անսահման պոտենցիալը, եւ պետք է այդ ամենը ժողովրդի հետ կիսվել, դա միայն քոնը չէ։ Շնորհակալություն Դավիթ ջան, ժողովրդը դրա կարիքն ունի այսօր։ Խորհրդին հետևել։ Շնորհակալ եմ անչափ։ Անցնենք առաջ հաջորդ հարցը։ Իմն է։ Վերացական հարց, ինչ ես կարծում, ինչ տեխոնը։ Կարծում եմ այս հարցը մի փոքր բարդ է պատասխանել, թե ինչն է իմը, բայց այն առաջինը, որ կուզենայի ասել, դա մարդու տեսակն է, որովհետև ամեն մարդ պետք է ներկայանա իր տեսակով։ Կարծում եմ դա ամենակարևոր բանն է, նամանավանդ երգչի համար, երբ որ ինքը ներկայանում է իր տեսակով, և դա է իրենը։ Իսկ մնացած ինչ որ ինքը անում է, դա իրենը չէ միայն, ինչպես դու ասացիր, կարծում եմ այսքանը իմնեի հետ կապված։ Սահմանափակվեցիր ընդամենը այսքանով։ Որովհետև կարծում եմ մնացած ինչ որ պետք է ասեմ, չեմ կարծում որ դա իմն է։ Քո ոճը, քո ձեռագիրը, դա հենց այն ինչ որ ասացի, տեսակը, այդ ամեն ինչը ոնց որ ամփոփված։ Իհարկե։ Ընկերները ինքդ տեսակով սիրում ես ավելի շատ այդ ամենիչը սեփականաշնորհել, թե ինքդ ես ծառայում, ասած կոպիտ բան եմ ասում շատ, այսինքն ենթարկում ես քեզ, թե հավասարը հավասարը։ Անկեղծ կլինեմ, կասեմ, որ այո, ենթարկում եմ, երևի։ Այսինքն դա էլ է քոնը։ Այո։ Ահա, գալիս է մի պա, գուցեև չի գալիս, որ դու զգում ես, որ դա այլևս քոնը չէ, ինչ ես անում։ Հետաքրքիր է, այդ հարցերը պետք է սենց ահագին խորությամբ ուսումնասիրել, ես չեմ կարող միանգամից պատասխանել Դավիթ ջան, որտեվ շատ խորը հարցեր ես տալիս իսկապես, չեմ կարող միանշանակ ասել այդ հարցին պատասխանը։ Դա ստիրակում ես, թե հրաժարվում ես։
Այսինքն նորից դարձնում ես քոնը, թե պարզապես ասում ես հիմա չէ հաջողություն։ Չէ, ինչ այն ինչ որ իմն է, ես միշտ փորձում եմ պահել իմը։ Վերջապես ստացա ինչ որ ուզում եմ։ Հասնենք առաջ, ռազմիկ ջան։ Հասնենք։ Փոքր ու մեծ ռազմիկ։ Ես ուզում եմ փոքրիկ մի նախաբան տալ, քանի որ համացանցում ես տեղեկություններ էի փորձում գտնել քո մասին եւ ասացի քիչ առաջ մեր բացթողումների մասին, այո, պետք է դասական երաժշտությունը, դասական արժեքները պետք է պրոպագանդվեն եւ պետք է շատ ներկայացվեն ամենաբարձր մակարդակով։ Ու մեր ընդհանուր լավ ընկերոջ ձեռագիր անշուշտ դու կճանաչես, ես որոշեցի նրան ցիտել, խոսքը Լուսինե Նազարյանի մասին է։ Երկիջ դառնալու համար Ռազմիկ Բաղդասարյանը նախ պետք է սովորեր Ջիվանու Ավան աշխողական դպրոցում, հետո վոկալի դասեր առներ Բարսեղ Թումանյանից, ավարտեր կոնսերվատորիան միանգամից երկու մասնագիտությամբ, կոմպոզիտոր եւ խմբավար, ապա նոր կրկին փորձել մտնել ազգային երգի ասպարես, որտեղ մեկ անգամ արդեն հասցրել էր վայելել եւ փայլել որպես հրաշամանուկ դեռ 10 տարեկանում։ Ես այդ վիդեոն էլ կտա նույնիսկ։ Երկան, որ մենակ ես եմ երկել, չեն կրկնվել, և ավելի լավ երկեց, քան թե ես երկել եմ երևի։ Ինչու գարիկի մոտ, մինչև դեկտեմբերի 31-ը ամրագրիր առաջիկա երկու հասանելի օրերը նախապես և ստացիր մեկ օրը անվճար, այցելելով www.garikimot.com։ Մաքուր, բարեկարգ, ժամանակակից դիզայնով նորոգված, շքեղ և անգենազանցելի առանձնատներ բնության գրկում Ինդիո քաղաքում մինչև 20 հյուրի համար։ Ընդարձակ հյուրասենյակ խոհանոցով, նրբաճաշակ ննջասենյակներ հարմարավետ մախճակալներով, մակրամաքուր լոգասենյակներ անհրաժեշտ բոլոր պարագաներով և իհարկե լողավազան, ջագուզիով, կրակներով և գիշերային լույսերով։ Գարիկի մոտ, արժանացեք արքայական հանգստի։ Շնորհակալություն գեղեցիկ խոսքերի համար Լուսինեին նաև։ Այո, փոքրուց այդ Ջիվանու Ավան աշխողական դպրոցը իր հետքը թողել է, և ես պետք է նշեմ, որ ոչ միայն Թոմաս Պողոսյանը, այլ նաև այնտեղ իմ ուսուցիչը լուսահոգի Ռոմանոս Աղաջանյանը իսկապես այդ կատարողական արվեստը ժողովրդական երաժշտության, աշուղական երաժշտության այդ հետաքրքիր կատարողական ձևերը փորձեցին ինձ իր մեջ սերմանել, և ես կարողացա 10 տարեկանում հանդես գալ մենահամերգով Դավիթ ջան, որը կարծում եմ իսկապես մինչև հիմա ես հուզմունքով եմ նայում այդ տեսանյութերը, բայց դրանից հետո իհարկե կարիք կար, որ ես ուզեցի սովորել նաև որպես կոմպոզիտոր, սովորել որպես խմբավար Երևանի պետական կոնսերվատորիայում, և որից հետո արդեն գալ նորից ժողովրդական երաժշտությանը, բայց այս անգամ արդեն դասականի հիմքերից, որովհետև կարծում եմ մի քանի անգամ ասել եմ իմ հարցազրույցների ժամանակ, բայց էլի կուզեմ նշել, որ ինձ համար գերխնդիր է, որ աշխարը, օտարները կարողանան լսել և ճանաչեն մեր հայկական երգերը, մեր թեկուզ հենց աշուղական երգերը, որ մենք հրաշալի աշուղական երգեր ունենք, որոնք որ կարող են ներկայացվել որպես իսկապես դասական գործեր, և ավելի հետաքրքիր լինի օտարին լսել այդ տեսակով, որովհետև շատ դեպքերում իրենք չեն ընկալում այդ միայն ազգային գործիքավորումները, եւ նաեւ գործիքավորող է, չէ՞։ Այո։ Եվ փորձում եմ ես ներկայացնել իրենք այդ գործերը, փորձում եմ ներկայացնել ավելի ժամանակակից ձևով, եւ կարծում եմ դա իրենց էլ ավելի հասանելի կարող է լինել, եւ միայն դրանից կշահենք մենք, կարծում եմ։ Դες հետաքրքիր բան եմ նկատել, դու այդ հրաշամանոք 10 տարեկանում այդ վիդեոները նայելուց հետո եւ ճանաչելով հիմա քեզ, դու սկսել ես ոնց որ աշուղականից, ժողովրդականից, հետո խորացել ես արդեն դասականի շատ ավելի խոր արժեքների մեջ, եւ դու պրոֆեսիոնալ կերպով դա մատուցում ես բեմից, համերգիտ մասին դեռ կխոսենք։ Շնորհակալություն։ Որն է քոնը, որովհետեւ երկուսում էլ փայլում ես։
ներկայացնելով թե հայկական դասականներին, ներկայացնելով թե հայկական աշուղական եւ ժողովրդական մշակույթը եւ թե արդեն համաշխարհային դասականին։ Դավիթ ջան, իսկապես այնքան հետաքրքիր ստացվեց այս բոլոր հարցերը, դասական արժեքներ, հաջողության իմ բանաձևը եւ իմն է, փոքր եւ մեծ ռազմիկ, այնքան կապ ունեն հիմա իրար հետ ու քո տված հարցին ես կպատասխանեմ այսպես, որն է իմը, չէ՞ ասեցի։ Նայ, ցանկացած մեծ ստեղծագործող, երբ որ ուսումնասիրում ենք իր ստեղծագործական ժառանգությունը, մեծամասնության պարագայում հիմքը ֆոլկլորն է եղել։ Եվ ինչով ենք մենք այսօր հետաքրքիր օտարներին, ինչով ենք մենք ինչ որ մի նոր խոսք ինչ ունենք ասելու, օրինակ ամերիկացիներին, օրինակ եվրոպացիներին, բնականաբար հայկական երաժշտությամբ, բայց հայկական երաժշտությունը ներկայացնելով իրենց ավելի հասկանալի ձևով, այսինքն աշխարհի լեզվով, աշխարհի համընդհանուր երաժշտական լեզվով, որը իսկապես դա դասականն է։ Եվ այս սրա միքսից մենք կարող ենք ստանալ շատ հետաքրքիր մի բան, որը կգնահատեն իրենք, իսկապես կգնահատեն եւ կճանաչեն մեր մշակույթը, եւ մենք պետք չի որ պարփակվենք մեր միայն ազգային ժողովրդական գործիքներով, գործիքավորումներով, մենք պետք է կարողանանք իսկապես էլ ավելի մեր համահունչ ժամանակին համահունչ գնալ, որը ավելի հետաքրքիր դարձնենք մեր ազգայինը, մեր մշակույթը։ Եթե օտարների հետ շփվում ես, ավելի շուտ երբ օտարների հետ շփվում ես, բնականաբար դրանց մոտ հետաքրքրություն է առաջանում, պարզ է, համաշխարհային դասական երաժշտությունը ներկայացնելով դասական արժեքները ուզում են մերը, ավանդականը, մերը հայկականը ներկայացնես, որպես կանոն ի՞նչ ես երգում։ Հիմնականում երգում եմ օրինակ Սայատնովա, երգում եմ Կոմիտաս, Դունեն Գլխենն եմ երգում շատ, որովհետև իսկապես եթե երբ այդ երգերը ներկայացնում ես այդ դասական հենքով, այսպես ասած, շատ ավելի զարմանք է իրենք զարմանում են, որովհետև այդ հնչերանգները, այդ հետաքրքիր մեղեդին, որ արևելյան լադային հիմքերի վրա է, որոնք մաժոր մինոր լադային կառույցի վրա չէ, իրենց համար դա շատ հետաքրքիր է, եւ քանի որ արևելյան երաժշտությունը իր խոսքը այդքան չի հասել, այսինքն այն մակարդակին չի հասել, ինչ որ արևմտյան երաժշտությունը, եվրոպական երաժշտությունը, իսկապես շատ հետաքրքրում է իրենց դա, ուղղակի մատուցելու ձևը մենք պետք է կարողանանք մատուցել այն ստանդարտներով, ինչը որ ասում էր հենց Կոմիտասը, ինչ որ հենց ինքն էր անում, մենք պետք է փորձենք պարզապես Կոմիտասի հետքերով քայլել։ Իսկ երբ ասում են ինչի մասին է այս կամ այն երգը, ինչ ես ասում, որտեղ մեկնաբանել նաև ժողովրդական երաժշտությունը բավականին դժվար է, այո, որ խորանում ես։ Դե հիմնականում նայած թե ինչ ստեղծագործություն է եւ ինչ ես ներկայացնում, օրինակ աշուղական երաժշտության մեջ հիմնականում սերն է հիմնական թեման։ Խուժան երկերը են, էս աղետ երկերը, որ խորանում ես ամեն ինչի հիմքում, սերն է, չէ՞։ Սերն է, հիմնականում դա է, մոր թեմադե կարող է լինել, հայրենասիրական թեմատիկա կարող է լինել, խրատական ժանրը շատ էլի առկա է աշուղական երաժշտության մեջ, բայց ստեղ մենակ խոսքը աշուղական երաժշտության մասին չէ, նաև խոսքը ստեղծագործության մասին է, որը որ իսկապես զարմանք է առաջացնում օտարների մոտ, եւ դա իրենց համար նորություն է։ Հիմա մեր հաղորդման ամենակուլմինացիոն պահն է լինելու, ես քեզ պետք է մի բան խնդրեմ, որը տեխնիկապես չեմ իմանում ինչպես ենք իրագործելու։ Երկերից մեկը, պատկերացնես, որ հիմա ինչ որ մի օտար ազգի մեկը նայում է մեզ հեռուստատեսությամբ, բայց պետք է այնպես երգես, որ միկրոֆոնը չխլացնես։ Հնարավոր է այդպես։ Իհարկե, հնարավոր է։ Որ չվառի զուկը, ոնց որ ասում են տեխնիկական լեզվով։ Ինչ կերգես։ Շատ գործեր կա, որ կարող ենք երգել։ Սրտից ինչ ա բխում։ Կանչեքրուպեն, հենց էս րոպե, խնդրեմ։ Կանչեքրում, կանչե։ Քանի գարուն է, ղարիբներուսի։
Carune, Cărung cean, cărung cean, garune, Cărung cean, cărung cean, garune, Ach, sirte sarune. Cărung cean, cărung cean, garune, Cărung cean, cărung cean, garune, Ach, sirte sarune. Bravo! Ai, ինչպես չսիրահարվես այս երգեցողությանը, այս ձայնին եւ առհասարակ մեր մշակույթին։ Շնորհակալ եմ շատ։ Ես տարեց տարի ինչքան sense խորանում եմ, ինչքան գիտելիքներս ավելի են շատանում, հասկանում եմ թե ինչ արժեքներ մենք ունենք իրականում։ Շնորհակալ եմ։ Բրավո քեզ, որ դու դա շարունակում ես տարածել արդեն նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ կրթում ես նաեւ մեր Լոս Անջելեսով բնակ հանրությանը։ Անցնենք առաջ հաջորդ հարցը, Հասյան։ Կզայրանամ եթե։ Ինչը կարող է քեզ ֆունից անել, սենց հավասարակշռված զուսպ մարդու։ Իրականում շատ բան կարող է ինձ զայրացնել, բայց շատ ուշ եմ զայրանում։ Այսինքն շատ ուշ եմ զայրանում, որ շատ բան կարող եմ ասել, կզայրանամ եթե այս բանը, կզայրանամ եթե այս բանը, բայց դա մի բան չի, որ ես կարող եմ ասել։ Ինչ նշի։ Ամենավտանգավոր բաները, որ մարդիկ քեզ ճանաչելով չզայրացնեն։ Որտեվ հանգիստ մարդը երբ զայրանում է, դա վտանգավոր է, պայթյունը վտանգ է։ Զայրանում եմ անպատասխանատվությունից երևի։ Ամենա շատը։ Դիլետանտությունից երևի։ Դա ինձ համար շատ վատ երևույթ է։ Խոսքը մասնագիտականի մասին է, թե առհասարակական։ Մասնագիտականի երևի ավելի։ Ծակ պրոֆեսորներ շատ կան, չէ՞, որ ինչ հարցնում ես, իրենք ամեն ինչ գիտեն։ Ամեն ինչ գիտեն։ Բայց իրականում շատ թերի են, որտեղ ոչ մի գիտելիք չունեն, պարզապես զրից են անում։ Շատ բաներից, Դավիթ ջան, այսպես չեմ կարող նշել։ Մարդկային որ որակն է քեզ նյարդայնացնում։ Ինչ տեսակի մարդ կարող ես տեսնել եւ նյարդայնանալ։ Նայ, ես գտնում եմ, որ ցանկացած մարդ իր մեջ կրում է եւ լավը եւ վատը։ Ես ինքս տեսնում եմ մարդու մեջ լավը։ Կարողանում եմ բացահայտել, տեսնել առաջին հերթին մարդու մեջ լավը եւ դրա համար միանգամից ես ինչ չի զայրացնում այդ, ես գտնում եմ, որ մարդու մեջ ցանկացած բան կարելի է փոխել դեպի լավը։ Կարծում ես այդպես է։ Եվ դրա համար, եթե անգամ այդ պահին չի փոխվում, ժամանակի ընթացքում կարծում եմ ինքը կհասկանա եւ կփոխի։ Եթե դիմացինը անթույլատրելի սխալներ է թույլ տալիս քո նկատմամբ, գերադասում ես լռել, թե անպայման պետք է այդ մասին բարձրաձայնես։ Թե լռում ես, հեռանում ես, հետո չես շփվում։ Եթե շատ հարազատ մարդ է, կարող եմ ասել դրա մասին զուտ իրեն ասել դրա մասին, եթե երկրորդ անգամ նորից կլինի, իհարկե երևի լռել։ Լռում ես, թե լռում եւ հեռանում ես։ Դե լռել եւ հեռանում։ Եվ հեռանալ։ Այո։ Կապերդ կտրում ես, թե պարզապես այդ մարդու վրա հույս չես դնա ոչ մի առումը, ոչ էլ ուզում շփվել։ Երևի անիմաստ է շփվել։ Երևի անիմաստ է։ Դա գալիս է հենց առաջին կետը, չէ՞, այդ պատասխանատվությունը, անպատասխանատու մարդկանց, որ չես ընդունում, չես սիրում։ Երբ որ դու տեսակով նվիրվող ես, բնականաբար դա անիմաստ է դառնում արդեն շարունակությունը։ Հավատարիմ ես եւս։ Այո։ Ընկերներին, հարազատներին, բարեկամներին, ընտանիքին։ Իհարկե։ Որտեւ այսօր հավատարմությունը մի քիչ վատ է դիտարկվում, հա, թե պետ դեֆիցիտ հատկանիշ է դարձել, հա, որտեւ մարդիկ բարի խորությունը չեն հասկանում, մարդիկ չեն հասկանում, որ հավատարմությունը դա ոչ թե ինչ-որ բից է, այն ինչ որ ակլորանալու մի բան չէ, որովհետև հավատարիմ ընկերոջ տեսակից ավելի թանկ ոչինչ չկա, հավատարիմ ամուսին տեսակից թանկ ոչինչ չկա, հավատարիմ զավակ տեսակից ավելի թանկ ոչինչ չկա։ Եվ դու հստակ ունես քո բնավորությունը եւ քո հավատարմությամբ մարդիկ կարող են քո վրա հույս դնել եւ դու որևիցե պարագայում նրանց ոչ մի ասպարեզում չես քաշի, դա շատ կարեւոր հատկանիշ է։
Հարմարավետ եւ շքեղ առանձնատաներ նախատեսված մինչեւ 20 հոգու համար։ Գարիկի մոտ արժանացեք արքայական հանգստի։ Անցնենք առաջ։ Անցնենք։ Ինչ արագ անցնում էր հարցազրույցը, նախավերջին հարցն է պաստորեն։ Մի կտոր Հայաստան։ Ինչ է Հայաստանը քեզ համար։ Հայաստանը ինձ համար մեր մշակույթն է, Հայաստանը ինձ համար այն օդն է, որ մենք այստեղ կարոտում ենք, այն ջուրն է, որ մենք կարոտում ենք, Հայաստանը ինձ համար այն արժեքներն են, եկանք առաջին դասական արժեքներին, այո, որոնք որ մենք ունենք, առանց դրանց չկա Հայաստան, եւ իսկապես ճիշտ է ասված, որ սպանելով մշակույթը կարող է սպանել այդ պետությունը։ Ցավոք։ Եվ պետք է մենք ամուր պահենք մեր արժեքները, եւ դա է ինձ համար Հայաստանի, Հայաստանը։ Հենց Հայաստան ասելիս ես հասկանում եմ մեր մեծերին, հասկանում եմ այն արժեքները, որոնք որ նրանք ստեղծել են, որոնք որ նրանք թողել են, հասկանում եմ մեր ճարտարապետությունը, միանգամից հասկանում եմ մեր երաժշտությունը, գրականությունը, առհասարակ մշակույթը, եւ կարծում եմ մենք պետք է դրանք սրբի պես պահենք, որտեղ դա սրբություն է։ Ինչն է սա ամենաշատը կարոտում Հայաստանում։ Երևի ամեն ինչ, երևի ամեն ինչ, որ անկեղծ լինեմ, մենք ունենք մի տեսակ, Դավիթ ջան, որ կարծում եմ աշխարհում ոչ մի ազգ չունի այդ տեսակը, միայն մենք ունենք։ Ես էլ եկանք արդեն մյուս հարցին, ինչն է իմը։ Այդ է, մեր տեսակը դա է։ Մենք մեր տեսակով ենք յուրահատուկ, եւ մենք ունենք իսկապես մեր տեսակը, մենք պետք է կարողանանք պահել դա։ Մարտին Վարդազարյանի զրուցի ժամանակ մի հետաքրքիր բան ասեց, որ ուղեղիս մեջ տպվել է, որ ասում է հայրիս մեջ մի քառակուսի մետրի վրա քանի տաղանդավոր մարդ կա։ Իրականում այդ ոնց որ միտքը շարունակեցիր, այո, հետաքրքիր է։ Հիմա անցնենք արդեն համերգային քո գործունեությանը, որովհետև մի կտոր Հայաստան կրում է խորագիրը, որը բոլորովին վերջերս տեղի ունեցավ, ներկայացար մենա համերգով, իհարկե մասնակցեցին նաև քո ընկերները, եւ ես ինչ հետաքրքիր գույներ նկատեցի համերգի շրջանակում, նախ անսպասելի քո հայտնվելը, երբ մարդիկ չէին սպասում, եկել հոպ միանգամից Ռազմիկ Վաղդասյանը դուրս է գալիս բեմ, հա, մի մոմենտ զարմացած եմ, որտեվ օտարազգի մարդիկ եւս կային, որոնք հայկական մշակույթին ծանոթ չէին, եւ միանգամից փշաքաղվեցին ամենից, անսպասելի էր, շատ անսպասելի էր մուտքը։ Դու ներկայացրեցիր հայկական աշուղական երգեր, ժողովրդական երգեր, մարդիկ լսեցին, ծանոթացան այդ մեծագույն արժեքներին բառի բունի իմաստով, ես ինչու եմ սա շեշտում, որովհետև մատուցումը շատ կարևոր է, երբ դա մատուցում ես վատ, առավել եւս երբ մատուցում ես ռաբիս սկզբունքով, ես չգիտեմ, հակակրանք եմ ապրում այդ ռոպեն, ես ուզում եմ պարզապես հեռանալ, չլսել, պաշտպանվել դրանից, բայց երբ դու ներկայացնում ես այդ մշակույթը բարձրակարգ սկզբունքով, դեռ եղածից ավելի բարձր մակարդակի ես հասցնում, չէ՞, հետաքրքրություն է արթնանում, մեկ է սենց շատ անսպասելի ձևով, սահունդ կերպով դու անցար արդեն համաշխարհային երաժշտությանը, եւ արդեն դահլիճը միացավ քեզ, եւ հավասար քեզ երգում էր, ֆենոմեն էր, ինչպես է հաջողվում, կամ ինչ սկզբունքով ես դու այդ համերգային ծրագիրը կազմում։ Նախ ասեմ, Դավիթ ջան, ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել քեզ, քանի որ դու իր համերգը վարում։ Ես ունեմ այս այն փոքրիկ ներդրումը։ Շատ չնչին, հա։ Փոքրիկ չէ։ Շնորհակալ եմ։ Իսկապես անցավ հետաքրքիր համերգը, եւ նպատակը, ինչպես ասացի, իմ համերգային գործունեության, դա էլ ավելի շատ տարածելն է հայկական մշակույթը, օտարին հասկանալի ձևով ավելի, մի փոքր ավելի ժամանակակից գործիքավորումներով, եւ իմ համերգի շրջանակներում նույնպես այդպես էր, կարծում եմ արձագանքներից այդպես էր ամենայն դեպս տպավորությունը, որ մարդիկ շատ գոհ էին, եւ փորձել ենք, այո, ծրագրում դնել եւ հայկական հաշուղական ժողովրդական երգեր, սիրված ստեղծագործություններ, կոմպոզիտորական ստեղծագործություններ, ինչպես նաեւ կային որոշ արևմտաեվրոպական գործեր, որոշ նեապոլիտանական գործեր, որոնք որ իսկապես շատ հետաքրքիր էին այդ միքսը, եւ իհարկե մեր ընկերներն էին, նաեւ մասնակցում էին տաղանդավոր երգչուհի Եվա Եգանյանն էր մասնակցում, դուետով հանդես եկանք,
Գևոր Չակմանյանն էր մասնակցում բոլորովին նոր ժանրով, չես այլ պետք է շեշտեն, ես Գևին առանձին ասացի, այո, ասի, որ հրաշք էր։ Երարին, Ռուբեն Հարությունյանը, Տաղանդավոր Դուդուկահար, Մերուժան Մարկարյանն էր, մի խոսքով փորձեցինք ներկայացնել մի նոր հետաքրքիր գույնով, հասկացնելով, որ պարտադիր չէ բեմում լինի մի ամբողջ օրկեստր, կարող է լինել մեկ գործիք և կամ երկու-երեք, բայց այդ հոգին, այդ կապը հանդիսատեսի հետ կարող ենք փոխանցել մինիմալ կազմով նույնիսկ, որը ավելի անմիջական է, կարծում եմ այսօր, և պետք է ընդհանրապես ամեն ինչ գնում է դեպի մինիմալիզմի, կարծում եմ։ Գնում է մինիմալիզմի, եթե ներկայացնող մարդը, այդ մշակույթը ներկայացնող մարդը ինքը մաքսիմալ է։ Հա, դա շատ կարևոր է, որովհետև այսօր, երբ տեսնում ես համաշխարհային մեծ բեմերում, չէ, որ այդ դեկորացիաների մինիմալացված տարբերակն է, իսկ ասողը, ասելիք ասողը, նա պարզապես ասում է այն, ինչ ունի ասելու։ Եվ ոչ մի լրացուցիչ բան այլևս պետք չէ, որտեղ մարդիկ կենտրոնացած են ոչ թե դեկորի վրա, մարդիկ կենտրոնացած են ասողի վրա, այն մարդու, որը իր խոսքը հասանելի է դարձնում։ Եվ պետք է առիթը նաև օգտագործենք և մեր շատ սիրելի Ֆլորայաներ շնորհակալություն հայտնենք, որ իմի բերեց այդ ամենը, կազմակերպեց այդ համերգային ծրագիրը։ Չէր լինի, չէր, իսկապես մտքեր շատ ունեմ ես, բայց չեն, եթե չլինեն այնպիսի մարդիկ, ինչպես որ Ֆլորա Հանջանյանն է, Victorious Productions-ի նախագահը, իսկապես չէր լինի համերգը, որովհետև իրենց ջանքերով ստեղծվեց, կայացավ, իհարկե գեղարվեստական մասը, ոնց որ մենք էինք անում, Դավիթ ջան, բայց մյուս ադմինիստրատիվ մասը իրենք էին անում, և ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել, որ մեր կողքին եղան, և կարծում եմ դեռ իսկապես շարունակական է լինելու, և ներկայացնելու ենք հանդիսատեսին նոր ծրագրեր, ինչու՞ չէ, առաջիկայում, մոտ ապագայում երևի։ Ես հույս ունեմ, որ ամբողջ Ամերիկայով հենց այս նույն համերգային ծրագիրը մի փոքր ձևափոխումով կլինի, որովհետև վստահաբար կարող եմ ասել, որ նույն հենց Ամերիկայի շրջանակներում, չէ, հայերը, ովքեր տարբեր նահանգներում են բնակվում, չէ, տարբեր քաղաքներում են բնակվում, իսկապես ունեն այս երաժշտության կարիքը, իսկապես ունեն մաքրամաքուր հայկականի կարիքը և ճիշտ մատուցողի կարիքը, որ կարողանա վերջապես մեր արժեքները ճիշտ ներկայացնել, ոչ թե ռեստորանային այն մշակույթը, որ մենք սովոր ենք, այլ մենք գուսանական, աշխուհական ժողովրդական ընկերքում, մի երգեք, մի փչացրեք, թողեք այդ մաքուրը, թողեք գոնե դա մաքուր մնա։ Դրա համար ես էլ իմ շնորհակալությունը քեզ եմ հայտնում, և հույս ունեմ, որ նախ Ամերիկայի շրջանակներում, հետո արդեն ամբողջ աշխարհով, առաջ Աստված, կարողանանք շնորհակալություն, Դավիթ ջան, ներկայացնել մեր իսկապես արժեքները հայկական։ Այո, փորձենք աշխատել, փորձենք էլ ավելի շատ տարածել մեր ուժերի ներածին չափով, իսկապես, որովհետև մենք չենք կարող ուղղակի չանել, եթե մենք էլ չանենք, կարծում եմ, որ լավ բան չի լինի։ Արդեն պարտավոր ենք անել, որտեվ հետ նահանջելու տեղ չունենք, արդեն պարտավոր ենք մատուցելու և ներկայացնելու այն, ինչ իրական է, և այն, ինչ իսկապես իրենից ներկայացնում է մեծ արժեք, դա մեծ հայկականն է։ Եվ ամենակարևորը, որ համերգի ժամանակ երգեցին փոքրիկները, Դավիթ ջան, շատ շատ հետաքրքիր էր, շատ կարևոր էր դա, որ այս ընթացքում, ես այս մեկ տարվա ընթացքում ունեմ դասարան արդեն, և փորձում եմ սովորեցնել իրենց, ծանոթացնել հայկական երաժշտությանը։ Դու ոնց որ արդեն վերջին հարցին ես պատասխանում, ձևի համար գոնե բաց այդ հարցը, կարդան որ շարունակի։ Ես ենթադրեցի։ Ճիշտ կռահեցի։ Ես բիզնեսմեն եմ։ Հաթե չէ։ Ոչ, ոչ, հաստատ ոչ, որովհետև կարծում եմ հենց դա է խնդիրը, որ շատերս նայում ենք մեր գործին որպես բիզնես, իսկ այն, ինչ որ վաճառվում է, կարծում եմ դա էժան է, դա չեմ կարծում, որ դա ինչ-որ ազգային արժեք է կամ… Պետք չէ խրտնել այդ բառից, բիզնեսը դա գործն է, մենն էլ տաղամարդը։ Չէ, ուղղակի այն, ինչ որ մենք անում ենք, չեմ կարծում, որ դա կարելի անվանել բիզնես։ Հարցը վերացական է։
Դու նաև շատ կարևոր աշխատանք ես անում Լոս Անջելեսում, համարենք, որ դա քո գործունեության ինչ-որ մի մասն է, որ կրթում ես մատխաշ երիտասարդ սերնդին, սովորեցնում ես հայկականը եւ ոչ միայն հայկականը, դասական արժեքներին ընտելացնում ես վաղ տարիքից, դա էլ քո աշխատանքն է։ Դա էլ է շատ կարևոր աշխատանք, որովհետեւ այսօր ցավոք սրտի թե համացանցում, թե հեռուստատեսությամբ, այո, մենք փորձում ենք պահել, ես հեշտում եմ մասնավորապես AMG-ի հեռուստաընկերությունը, փորձում եմ մաքսիմալ պահել ամեն բան, բայց այդ աղբա այնքան շատ է այսօր, որ դառնում է անհնարին։ Եվ այսօր դու վերցրել ես մի լուրջ պատասխանատվություն քո վրա, որ կարողանաս այդ ամենը այդ կեղտոտը մաքուրից առանձնացնել եւ երեխաներին մատուցել դա, եւ նրանք այդ ոգով դա ստիրակվեն։ Հավատա, Դավիթ ջան, իմ փորձից եմ ասում, երբ որ երեխաներ կան, որ անգամ հայերեն չեն խոսում, երբ որ երկը ես ներկայացնում եմ իրենց, իրենք լսում են եւ առաջին մի քանի ֆրազից իրենք սկսում են արդեն գենետիկան է խոսում իրենց մեջ, եւ պարտադիր չի, որ իրենք չգիտեն, իմանան հայերեն, ասենք։ Իհարկե շատ ավելի լավ կլինի, որ բոլորը իմանան հայերեն, եւ միանգամից սկսում են երգել, միանգամից գենետիկան խոսում է, եւ ես համաձայն չեմ այն կարծիքի հետ, որ լավ երաժշտությունը լսարան չունի։ Ուղղակի մենք պետք է ավելի շատ տարածենք, եւ նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ սիրահարն են մեր ավելի այս պոպուլյար ժանրի երաժշտության, նույնիսկ իրենք, երբ որ ներկա են գտնվում մեր համերգներին, իրենք են գալիս եւ ասում են, որ կուզենանք, որ երկրորդը լինի, կուզենանք, որ էլի ներկա գտնվենք, էլի լսենք, որովհետև այն հոգեկան, հոգևոր բավարարվածությունը, որ ստանում են մեր ընկերների եւ մի փոքր էլ իմ կողմից, դա էլի են ուզում, որ լինի, որովհետև մյուս այն մյուս ժանրի երաժշտությունից նրանք չեն ստանում դա։ Դե հա, բնականաբար դա իրենց համար նույնպես հաճելի է։ Ինձ համար շատ հաճելի էր եւ անակնկալ էր, որ պստլոնները ելույթ ունեցան բարձր մակարդակով, այսինքն մենք սովորաբար ընկալում ենք նրանց վրա, երեխա է, երկու մալավ է, հա, իր մամայի բալիկն է օրինակ, չէ՞, կամ պապայի բալիկն է, բայց բեմից երբ ներկայացան այդ մի քանի երեխաները, քո ուսանողները, ասենք աշակերտները, չէ՞, երևում էր, որ աշխատած է, երևում էր, որ բարի բունի մաստով նրանք մեջն են արդեն, խորացած են մեջը։ Եկեք արդեն այս մյուս հարցին, Դավիթ ջան, ես բիզնեսմեն եմ, եթե ես ինձ համար էի բիզնեսմեն, կարծում եմ, որ դու բեմից կլսեիր ուրիշ կարգի երգ երեխեքի կողմից, հա, ես չեմ ուզում բառը ասել, դու ասեցիր, այո, որովհետև պետք է լուրջ վերաբերվել, պետք է վերցնել այն երեխաներին, ովքեր որ ունեն իսկապես տվյալներ, միգուցե այդ երեխան, ով չունի տվյալ երկի մեջ, նա հրաշալի ճարտարապետ դառնա, կամ հրաշալի գրող դառնա։ Իսկ եթե մամա լավ վճարի, հենց դա է, եթե իհարկե ոչ, իհարկե ոչ, որովհետև երբ որ ես ներկայացնում եմ համերգների ժամանակ իրենց, դա առաջին հերթին ինձ եմ ներկայացնում, կարծում եմ։ Օ, տենց էս մոտենում հարցը։ Կարծում եմ ինձ եմ ներկայացնում եւ դա արդեն ակնհայտ կլինի։ Կարծում եմ, էլի, եւ դա սխալ մոտ։ Ինչպես կարող ենք ես գտնել։ Օրինակ, հաստատ մենք ունենք շնորհալի երեխաներ, հաստատ ունենք ինչու ոչ, նաեւ տաղանդավոր երեխաներ, ովքեր վաղ տարիքից փորձում են իրենց կյանքը կապել երաժշտության եւ լուրջ երաժշտության հետ եւ որոնում են կոպես մասնագետի, կոպես պրոֆեսիոնալի։ Ինչ որ սկզբունք կա, ինչ որ չգիտեմ, գուցե հեռախոսը համար լինի, գուցե չգիտեմ, կոնտակտներ պաշտոնական կայքեր լինի կամ այո, կարող են կապվել, թե կուզին Facebook-յան էջով համացանցով։ Դուրս կտաս մենք կոորդինատները նշենք այս հաղորդման շրջանակներում, որտեղ հաստատ կլինեն մարդիկ, ովքեր կցանկանան, որ երեխան ճիշտ կրթվի։ Սիրո, Դավիթ ջան։ Շատ բարի։ Մեծ սիրով։ Բաս մեզ բիզնեսմեն ես։ Դու ճիշտ բիզնեսմեն ես, այստեղ որ դու ընկած չես ինչ որ գումարի հետևից, պարզապես ուզում ես ճիշտ սերունդ կրթես, այն ինչ որ դու ստացել ես, էլի դառնանք քո համերգին, Վարսեղ Թումանյանը քո ուսուցիչ է, որ դահլիճում ներկա էր։ Աշխարհահռչակ օպերային երգիչ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Վարսեղ Թումանյանը, ով այսօր ներկա է դահլիճում, ընդունել է հայաստանյան բարձր ծափահարություններ։ Ապա տարիներ անց ռազմիկի սաները նրա անունը տարբեր բեմերից անշուշտ հնչեցնելու են։ Ռազմիկ Բարդասարյան, եկեք բարձր ծափահարենք նրան։
պարզ է, դու հուզված էիր այդ օրը, դու ավելի շատ բեմում կանգնած էիր, ես ներքևն էի տեսնում, թե ինչ հիացած հայացքով է նա քեզ նայում, որովհետև դու շատ բարձր ես ներկայացնում նաև համաշխարհային մեծությանը, այն պատիվը, դու սովորել ես նրա մոտ եւ այսօր ինքդ ես կանգնած բեմում։ Այո, Բարսեղ Թումանյանը իսկապես իմ երաշտական կարիերայում, ասես ասեմ, իմ գործունեության մեջ մի շատ-շատ կարևոր դեր ունի։ Ես կասեմ նաև ավելին, քան ուսուցիչ, մտածելակերպի հենց նաև առումով, որովհետև իրենից ես իսկապես շատ-շատ բան եմ սովորել եւ շարունակում եմ սովորել։ Ռազյան, շատ շնորհակալ եմ այսօրվա մեր զրույցի համար, շնորհակալ եմ անկեղծության համար առաջին հերթին։ Ես նորանոր հաջողություններ, նվաճումներ եմ քեզ մաղթում։ Մեծ ակնկալիքներ ունեմ, որ այն աշխատանքը, այն գործունեությունը, որ դու սկսել ես արդեն իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում, հաջողությամբ է պսակվելու։ Մեծ ակնկալիքներ ունեմ, որ նորանոր համերգային ծրագրեր կլինեն, որոնք կներկայացվեն ամբողջ Ամերիկայով մեկ և կամաց-կամաց արդեն կգրավեն ամբողջ աշխարհը, որովհետև դու շատ կարևոր և լավ գործ ես անում։ Եվ ամենակարևոր գործը, ամենակարևորը, որ ես կարող եմ նշել այս պարագայում, դու մատուցում ես մաքրամաքուր երաժշտություն, լինի դա դասական, լինի դա մշակույթը մեր հայկական, աշողական, գուսանական, էական չէ, դու բեմից ներկայացնում ես արժևոր մի բան, որի պակասն այսօր մենք բոլորս ունենք, եւ այն մարդիկ, ովքեր փոքրինչ երաժշտությանը մոտ են, էական չէ մասնագետրին են, պարզապես երաժշտությանը մոտ են եւ ունեն ականջ, չեն կարող դա չգնահատել, եւ այսօր այս խեղաթյուրված իրականության մեջ, եւ դու տեսնում ես աջ ու ձախ ինչ է կատարվում, ընդ որում ամբողջ աշխարհում, դա հեչ նշանակություն չունի, Հայաստան աշխարհը կլինի, Միացյալ Նահանգները, թե դա դիմի թյուրի իմացություն է, երբ մարդիկ արդեն իրականն ու շինծուն իրարից սկսել են չպարանջատել, չեն ջոկում որն է ճիշտ, որը սխալ։ Դրա համար ես մեծ, մեծ, մեծ հաջողություններ եմ քեզ մաղթում։ Շնորհակալություն, Դավիթ ջան, իհարկե ես է քեզ եմ շնորհակալություն հայտնում այս գեղեցիկ հարցազրույցի, անկեղծ զրույցի համար, չասեմ հարցազրույց, իրոք անկեղծ զրույց էր, որովհետև շատ անկեղծ խոսեցինք, հիշեցինք, պատմեցինք գործունեության հետ կապված։ Քեզ նույնպես ցանկանում եմ նորանոր հաջողություններ, կարծում եմ այս գործը նաև ստեղ մեծ ներդրում ունես դու։ Առաջ աստված, ես էլ դիմեմ արդեն մեր հեռուստադիտողներին, հարգելիներս, հաջողությունից բացի, որ մենք խոսում ենք այս հաղորդման շրջանակներում հաջողակ մարդկանց բանաձևը պարզելու, ճշտելու համար, նաև կարևոր աշխատանք ունի այս հաղորդումը նաև ձեզ համար, որպեսզի դուք, մարդիկ, ովքեր ներկայացնում եք ձեր գործը, այսպես ասած բիզնեսը, եւ ուզում եք այն ծաղկեցնել, ուզում եք, որպեսզի այն ամբողջ աշխարհով ունենա տարածում, համեցեք մեր տաղավար, մենք կունենանք շատ ջերմ եւ հաճելի զրույց, եւ հաղորդման շրջանակներում դուք կկարողանաք ավելի լայնորեն, ավելի մասշտաբային ներկայացնել ձեր անելիքները, ձեր գործունեությունները, ձեր ծառայությունները, եւ այս ծրագիրը կտարածվի ոչ միայն հեռուստատեսությամբ, այլ նաեւ կգրավի ամբողջ սոցիալական հարթակը, YouTube-ից սկսած մինչեւ բոլոր, չգիտեմ, Facebook-ներ, Instagram-ներ եւ այլն եւ այլն, մի խոսքով ամբողջ աշխարհը կարող եք հավաքել ձեր ձեռքը։ Կհանդիպենք հարգելիներս AMG-ի եթերում եւ իհարկե սոցիալական այլ հարթակներում եւս։ Ռազմիկ Բաղդասարյանն էր իմ այսօրվա հյուրը, Ռազյան, եւս մեկ անգամ անչափ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Տարվա բոլոր եղանակներին հրավիրում ենք ձեզ Գարիկի մոտ։ Հարմարավետ եւ շքեղ առանձնատներ նախատեսված մինչեւ 20 հոգու համար։ Ստուգեք առաջիկա հասանելի օրերը, այցելելով garikimot.com։ Տեղերն ամրագրեք նախապես։ Լիարժեք հանգիստ բնության գրկում։ Գարիկի մոտ արժանացեք արքայական հանգստի։